երեք այսօր ինֆորմացիա, որ ինչ-որ ապարանում մանկապարտեզում աշխատակիցներին հորդորում են եւ համարյա դրդում են, որ Ձենտան Քոչարյանին այդտեղ առաջարկել են կաշառներ, ասենք այդ աշխատավարձի առումով, բանով, այդտես այս ձևով ու մի հատ չէ, երկու, երեք հատ, մի հատ գրված, երկու հատ զանգեցին ու խոսում եմ մարդկանց հետ, այսինքն ճշգրում եմ ու փորձում եմ ասենք հասկանամ, թե ինչ կապ ունի մանկապարտեզը այս ամենի Քոչի բանին, որովհետև մանկապարտեզն էլ յուրահատուկ էր, ասենք ստացել էի տարբեր գործարաններից բանից, բայց մանկապարտեզից դեռ չէի ստացել զզնուր, բայց համենանդեպս մանկապարտեզը փորձեցի ասենք ավելի շատ ինֆորմացիա հավաքեմ, որ հստակ բան ասեմ ու տեղադրեցի, որ ինչ-ինչ մանկապարտեզից սենց նորություններ կա, սենց բան եմ լսում, եթե մարդիկ կան, թող կապվեն իմ հետ։ Ուրեմն Ժորժ ջան, այս նյութը ես տեղադրել եմ, ասենք գրել եմ, սենց բան եք լսել, ասենք կաշառքներ, սենց ինձ կապ ստեղծեք ու այդ նյութի տակ հարցակում է տեղի ունենում, տեսակ նայում եմ, համ մանկապարտեզի այդ տնորենությունը, համ ասենք որոշ մարդիկ, որի վրա սենց սեղմում եմ ռոբական եւ սերժական, մի քանիսն էլ լրի պաստառ է, առավել ցածից վերև սա ռոբի նկարներով բանում, հարցակում բա թե ինչի ես սենց բան ասում, մենք լավն ենք, ընդեղ էլ մեկը գրել է իրանց այդ կայքից ֆեյսբուքյան գրել է, մենք ունենք բան, ինչ որ նպատակ, մենք աշխատում ենք, մենք մանկապարտեզ ենք, ինչ եք զրպարտում, դե բան է Ժորժ ջան, եմ որ ասում ա, եթե մեջները սենց բան չլիներ, չեն սկսի տենց իրանց պաշտպանել, անենց մի հատ հարցակում ոնց որ բան է եղել, ու պարզում ա, որ իսկականից բան է եղել Ժորժ ջան, նորից մի հատ զանգ եկավ, խոսացի ու պարզում ա, իրոք այդ մանկապարտեզում հորդորում են մինիմալ, սենց ասեմ, հորդորում են մարդկանց, որ Ձենտան Քոչարյանին եւ հակա Փաշինյանական քարոզա այնտեղ գնում, ես այդ հակա Փաշինյանական քարոզը պրոբլեմ չեմ կարծում, ի ամեն մարդ կարող է քարոզ անել ոնց ուզում ա, բայց հորդորել աշխատողներին ասենք կաշառք այդ աշխատավարձի բանով, դա անընդունելի արդեն ասել եմ, մեկն էլ մտե գրել էր, որ յանի ես ֆեյք եմ, ֆեյք account ա, լավ հասկացա, գրեցիք, բան արեցիք, մտակ 10 հոգով գրեցիք, լավ արեցիք, այդ 10 հոգով որ չգրեիք, այսօր ես ես լայֆով չէի անդրադառնա ձեզ, 10 հոգով, 20 հոգով վրա եք տալի, բոլորը ասենք մենք գիտենք, Գյումրից գրել ա, որ Գյումրիում ա ապրում, Գյումրիի քոչարանականներից ա գրել ա, որ ապարանի այդ մանկապարտեզը լավն ա, դուր բոենի որտեղ, այնքան որ մենք հասկանում ենք ձեր կապը, բայց մնացածը հետ ի՞նչ կապ ունի, ուրեմն Ժորժ ջան, սա մի հատ սենց օրինակ է, ես չեմ ասում, որ այդ մանկապարտեզի առումով շատ խորանակ բան, ինչ որ պետք է արդեն գիտի այդ հարցերով, հետո փորձում են ինձ վախացնել, ասում են մենք ոստիկանություն կդիմենք, դուք ասում պետք է դիմեք, ներողություն խնդրեք, որ ձեզ ների ձեր սպահվածքի համար, մեկն էլ գրել ա, էլի դրանցից մեծը գրել էր, մենք նվիրյալներ ենք, ասում եմ ի՞նչ նվիրյալներ ենք, եւ մենք մանուկներին ենք մեզ նվիրում, մանուկներին նվիրում եք, հասկացանք, բայց ձեր ֆեյսբուքով որ նայում եք, ավելի շատ դուք Քոչյանին եք նվիրված, իս մանուկների առումով ես ոչ մեկ ինչ չի ասել, որ այդ մանկապարտեզում վատ են դաստիարակում երեխեքին կամ ինչ որ բան, որտեղ խոսքը դրանում չի, կարող է շատ լավ մանկապարտեզ լինի, բայց կաշառք են տալի, հորդորում են, գնացեք սենց-նենց, վախացնում են, մեկը ասում էր, ես ինտիմիդացիա եմ, այնպես եմ զգում, որ եթե ձեն չտամ, սենց-սենց-սենց, հասկանում եք, նվիրյալ եք մանուկներին, բալիկներին ինչքան ուզում եք, եթե կաշառակ վերցնում կամ կաշառակ տալի, կամ նվիրյալ մանուկներին եւ կաշառակ երեք կամ կաշառակ տվող եք, ոնց ուզում եք նայեք, իսկ դիմելու հարցով դիմեք ում ուզում եք, նրանք որ ինձ են դիմել, դուք եք կարող եք գնաք ձերոս դիմեք, ոնց ասեմ, ոստիկանությունը ովա չգիտեմ, բայց այն մարմինները, որոնք պետք է իմանային ձեր գործունեության, ձեր սև
բանին, նրանք իմացան, զբաղվում են, կապրենք, կտեսնենք։ Չնայած հիմա Ժորժան Հայաստանում պիտի 300,000 հոգի գործի ընդունես ԱԱՑ-ը, որ բոլորով զբաղվում են։ Որ գործարանը, որ բանը նայում ես, կաշարկ, մաշարկ, ու հիմնականում ասում եմ, դաշնակներ և կոչարանականներ։ Այս բանով էլ մի հատ էլ իրանց հարցնում ես, անենց Սուրբ են ձևանում, ոչ, մենք չենք անում այդպիսի բաներ։ Սրանք գիտեն այդ բաներն է, 90-ականներն է, 2000-ականներն է, որ փողոցում ձեռը թուղթը բռնես, ասես այդ ինչ ասի ոչ մի բան։ Բռնես ձեռը, մեն որ ասում ես չկարնաս, ապացուցես, որ բան է, այդպես չկա։ Կաշարեք, կաշարկեք առաջարկում, կաշարկեք վերցնում նրանք, ովքեր վերցնում են։ Բոլորը գրանցվում է, Ժորժ ջան։ Համացանցում եւ ոչ միայն, տարբեր տեղեր գրանցվում է։ Իմ առումով, ասել եմ ձեզ, չեմ թույլատրելու, իմ ուժերի չափով, ես փոքր եմ իմ ուժերը, արեք սենց ասեմ, դուք շատ ուժեղ եք, ես թույլ եմ, բայց իմ է թույլ համեմատ ձեզ ուժերի չափով չեմ թույլատրելու, որ հանգիստ եթա կաշարկ, մաշարկ, թա կաշարկ վերցնեք, կրեք ընտրությունները, կրեք, հաղթեք, ինչ ուզում եք արեք, առանց կաշարկի խնդրում եմ, եթե ինչ-որ մեկը կա, եթե ինչ-որ մեկը կա, որ գա, ասի մենք ընտրություններ ենք անում ու կաշարկով ենք ուզում անենք, ուրեմն ամոթ ձեզ, իսկ նրանք, ովքեր կաշարկով են անում ու խապում են, ասում են կաշարկով չենք անում, ավելի շատ ամոթ ձեզ, կաշարկ չի կարելի, ընտրությունները չեն կեղծում, ընտրությունների ժամանակ աշխատողին չեն դրդում, դա ստրկության մի հատ տեսակ է, քո աշխատողին դրդես, որ գնա ինչ-որ մեկին զենտա։ Իսկ ինչ վերաբերվում է, ինչ-որ մեկը դրդել է, բրդել է, թե ինչ արել, օրինական ձևով, ասեմ դատարանի կամ ոստիկանության ուղերձը, որ նրանք միշտ ասում են, միչև այն օրը, որ ինչ-որ մեկը դատված չի և ապացուցված չի, որ նա կաշարքա տվել կամ վերցրել, պատկան մարմինները չեն ասելու, որ դա այդպես է, ու դա ճիշտ է, բայց ես պատկան մարմին չեմ, պատկան մարմինները, երբ որ աշխարհի ասում են հայոց ցեղասպանությունը ապացուցված չի, ես ասում եմ ապացուցված է, որովհետև փաստերը կան, որովհետև այդ մարդիկ վկաները կան, հասկանում եք, դրա համար բոլոր կաշառակերներին և կաշարտվողներին ասում եմ սթափվեք, այս ընտրությունները, ինչքան էլ ուզում եք կաշարտակ վերցնեք, ձեր օգտին չի վերջանալու, իսկ եթե երբ վերջացավ այս ընտրությունները, արդեն սկսելու են ժամանակ ունեն, սկսելու են մաքրազրտել, սկսելու են զտել, նայեն, տեսնեն ով էր կաշարակեր, ով էր կաշարկ տալի, սենց տենց, այսինքն հորդորում եմ կաշարկ մի տվեք և կաշարկ մի վերցրեք, Ժորժ ջան, իսկ մյուս կարծիքս գիտեք, վերաբերվում է նրանց, ովքեր իսկապես երեխան սոված է և ճարչունի, եթե չեք կարողանում վերցնեք, վերցրեք, եթե չեք կարողանում, ոնց ասեմ, չեք կարողանում, ունեն պետք է վերցնեք, բայց գնացեք ու ուրիշին ընտրեք, ոչ թե նրան, ով որ ձեզ կաշառել է, ով որ ձեր ծախված է սարքել, ուզում է սարքի, դուք այդ ձենը ուրիշի երբ տաք, դուք չեք ծախվում, դուք նրան պատժում եք և մնում եք այդ արդար մարդով, որ կա։ Հենց որ Ժորժ ջան, խնդրում եմ բոլորի տա վերաբերվում, ինձնից բռնած, ես հեռվից իհարկե, բայց բոլորիս է վերաբերվում, ոչ կաշառք։